հեռու մոտիկ ընկերներին, աշխարհներին, արևներին, հրանման հոգիներին, բոլոր նրանց, ում որ հոգին վառվում է վառ, բոլոր նրանց հոգիներին արևավառ, կյանքի, մահի այս ամեհի աղջամուղջում ողջակիզվող հոգիներին ողջույն, ողջույն։ Իրիկուն էր, հրակարմիր մի իրիկուն, արևը բորբ մայր էր մտնում արևմուտքում, դաշտի վրա փռվել էր մուժ արյունամած, թույն էր կարծես, բորբ արևի սրտից քամած։ Արևը թեժ մայր էր մտնում արևմուտքում ու արյուն էր դաշտի վրա, թույն էր թքում։ Հորիզոնում վառել էր մի կարմիր քուրա ու արնավառ փայլ էր փռում դաշտի վրա։ Ու արտերը ալեծածան վառվել էին արեգակի կարմիր փայլով իրիկնային։ Դաշտ անծայր ու անսահման, լայնատարած, հրակարմիր տարածվել էր նրանց առաջ։ Ծով էր կարծես, որ սկիզբ ու սահման չունի, ծով էր կարծես մշուշի մեջ իրիկունի։ Արևի տակ իրիկնային, իրիկնային հրով վառված, այդ հին դաշտում կռվում էին ամբոխները խելագարված։ Քաղաքներից ու գյուղերից, ստեպներից հեռու ու մոտ եկել էին նրանք նորից հուսավառված ու կրակոտ։ Ով քաղաքից էր հեռացել, նա թողել էր մշուշը ծեր, մշուշը, որ կյանքի վրա մխաշաղախ ամպ էր դարձել։ Ով եկել էր գյուղից հեռու, նա թողել էր հողը խոնավ, որի վրա կյանքը հլու ոչ մի ոսկի հասկ չծնավ։ Ով եկել էր ստեպներից, նա թողել էր անծայրածիր լայնությունը հորիզոնի, որ իր համար բանտ էր դարձել։ Ով քաղաքից էր հեռավոր, ուր մառախուղ էր անորոշ, նա բերել էր թոքախտավոր սիրտը, որպես կարմիր դրոշ։ Ով եկել էր թողած հեռուն անծայրածիր մութը գյուղի, բերել էր իր մկաններում բեղմնավորված ուժը հողի։ Ով եկել էր ստեպներից, ուր ապրում էր որպես գերի, բերել էր իր լուրտ աչքերում լայնությունը ստեպների։ Ըմբոստացած, խելագարված, չտանելով հին կյանքը էլ, անծիր դաշտում այդ հավաքված նրանք կռվի էին ելել։ Մայր էր մտնում իրիկնային արևը թեժ լույսով վառված, ու երգելով կռվում էին ամբոխները խելագարված։ Դաշտն էր դեմը, փռված էր նա շառագունված ու արևուն, ու հեռվում ճամփի վրա հսկա քաղաքն էր երևում։ Ծույլ նազանքով իրիկնային արևի տակ անփույթ փռված, պսպղում էր քաղաքը հին հազարերանգ մի զանգված։ Հեռու, հեռու, անծայր ու լայն, տարածվել էր քաղաքը հին, լողանում էր կարծես մարմանդ մշուշի մեջ իրիկնային։ Հաղթ շենքերը բարձր ցցված, կարծես կախված կարմիր օդում, հետզհետե մթնում էին, անգունանում ու աղոտում։ Հեռու հրով միայն վառված պատուհանները ապակի փայլում էին արյունամած վերջին հրին արեգակի։ Արևի դեմ փայլում էին հրաբոսոր, բռնկվել էր նրանց սրտում տագնապը սուր։ Եւ երկնքի սիրտը մխված բևեռների պես արնաքամ փայլում էին արյունամած ծխնելույզներն հսկայական։ Ծուխ չէր ելնում նրանց փողից, չէին փչում երկինքն ի վեր, չէր կարծրանում նրանց ծուխից իրիկնային երկինքը էլ։ Լոկ մշուշը իրիկնային թանձրանում էր հետզհետե, ու մշուշում կորչում էին ծխնելույզները երկաթե։ Իսկ քաղաքից դեպի հարավ, ահատեսիլ ու հաղթական, երևում էր երկաթուղու կայարանը հսկայական։ Լսվում էր մերթ շոգեկառքի սուլոցը սուր հեռու մուժում, մորթում էին կարծես այնտեղ խելագարված մի անասուն։ Ճչում էր սուր, հուսակտուր ու հուսահատ ձայնը նրա, որպես անդարձ մահի մի լուր տարածվում էր դաշտի վրա։ Ցրված էր նա, կայարանը, հսկա ու հաղթ նրանց առաջ։ Ու հանգույցից կայարանի դաշտովը մեկ լայնատարած, դեպի հյուսիս, դեպի հարավ ու արևմուտք ու արևելք, ուղիները երկաթագիծ ձգվել էին ամենուրեք։ Երակների պես երկաթե քաղաքամոտ կայարանից հեռու, հեռու ձգվել էին ուղիները երկաթագիծ։ Երակների պես երկաթե ամուր գրկած կուրծքը հողի, սեղմվելով հետզհետե փախչում էին գաղտագողի։ Ու ցցված էր ուղիների խաչակնքման սեղմ հանգույցում կայարանը որպես մի հարց, որպես հսկա մի քարացում։ ուղիների ճամփամիջում հանգույց էր նա կարծես կապված, ու անզիջում կռվում էին ամբոխները խելագարված։ Կարծես նետված մի հաղթ ձեռքով աշխարհային կամքին հլու, գնում էին կռվով, երգով կայարանը գրավելու։ Կռվում էին, սուրում էր մի իրիկնային մարմանդ քամի, դեմը քաղաքն էր տարածվել, հազարամյա մի թշնամի, Սֆինքսի պես հսկայական, շեկ ծծերը դրած հողին, նա կտրել էր արևակամ ամբոխների կարմիր ուղին։ Ու կայարանը հաղթանդամ, իրիկնային կարմիր մուժում, հաղթ նստել էր նրա առաջ, որպես նրան հսկող մի շուն։ Հաղթ նստել էր նրա առաջ ու տիրուհու կամքին գերի, երթն էր հսկում գետնատարած երկաթագիծ ուղիների։ Ու գծերի մոտ երկաթե, դեպի հյուսիս, դեպի առաջ, ձգվել էին ալիքաձև խրամատներ գետնատարած։ Թշնամին էր պահվել նրանց ալիքաձև գետնափորում ու մատներով արյունոտած, դեմը փռված դաշտն էր փորում։ Մտել էր ջերմ կուրծքը հողի, հողի սրտում դարան մտած, կրակում էր գաղտագողի նենգ ձեռքերով արյունոտած։ Կռվում էին մոտենալով, մոտենալով հետզհետե, պայթում էին զրնգալով հրանոթները երկաթե։ Երգ էր կարծես կռիվը այդ, որ զնգում էր մայրամուտում, նայես, թռավ մի հրանոթ ու թունդ պայթեց խրամատում։ Կռվում էին ու կռվելով անցնում էին նրանք առաջ, ու դաշտերում իրիկնային մահն էր քրքջում համատարած։ Երգում էր նա, երգը խառնած հրանոթի զրնգունին, անցնում էին նրանք առաջ ու կրակված կռվում էին։ Երգ էր սիրտը ամեն մեկի, երգ էր հայացքը կրակոտ, վառվում էր սիրտը ամենքի, որպես կարմիր մի առավոտ։ Երգ էր կարծես արևը հին, իրիկնային լույսով վառված, և երգելով կռվում էին ամբոխները խելագարված։ Եվ երգում էր մեկը հզոր հուժկու ձայնով ահեղագոչ, գովքն էր երգում կռվի ելած, արիացած իր ընկերոջ, որպես բազե երգը նրա սլանում էր հեռու, հեռու, և երգելով կռվում էր նա լուսաժպիտ ու ահարկու, երգում էր նա։ Մայր էր մտնում արևը հին կարմիր քուրա, և դաշտերում իրիկնային զանգ էր կարծես ձայնը նրա, զանգ էր կարծես, զանգում էր զիլ, որ ողջ աշխարհը իմանա, բորբ կարոտով անծայրածիր կրակելով երգում էր նա։ Ստեպներից, անտառներից, քաղաքներից հեռու ու մոտ, մենք մեր սիրտն ենք բերել նորից, հուսավառված ու կրակոտ։ Այստեղ հիմա կռիվ է, մահ ու աղջամուղջ է անորոշ, մենք մեր սիրտն ենք պարզել հիմա մահի հանդեպ կարմիր դրոշ։ Արյունաքամ մայր է մտնում հազարամյա արևը հին, արյունավառ ժպտում է մեզ այս աշխարհը իրիկնային։ Ու խնդասիրտ կռվում ենք մենք, երգ ենք ասում կռվում հիմի, կուրծք է տվել աշխարհը ողջ հազարամյա մի թշնամի։ Բայց անվհատ կռվում ենք մենք ու մահը սեկ ժպտում է մեզ, շատերս, ախ, պիտի զոհենք սրտերը մեր կարոտակեզ։ Անողոք է երթը այս սեկ, ինչպես կարմիր կարոտը մեր, կրակեցեք, կրակեցեք, խելագարված իմ ընկերներ։ Մայր էր մտնում իրիկնային արևը թեժ լույսով վառված, ու անվհատ կռվում էին ամբոխները խելագարված։ Աչքերի մեջ կարմիր մի հուր ու սրտերում կարմիր կրակ, վերջին թափով մի ամրակուռ անգայտ կռվում էին նրանք։ Խենթ երգելով, կրակելով նրանք անցնում էին առաջ, ու թշնամին փախուստ տվեց, ահաբեկված ու վտարված։ Մութ էր արդեն, մայր էր մտել արեգակի շողը վերջին, և գրոհով մի անվեհեր կայարանը գրավեցին։ Մութ է հիմա, գիշերը խոր իջել է վար, մութ է հիմա թանձր խավար։ Երկաթուղու կայարանում, ուր ոչ մի լույս չկա վառված, խռնվել էին հազարանում ամբոխները խելագարված։ Գիշերի մեջ չեն երևում հաղթ կամարները երկաթե, լույս չեն վառել կայարանում, որ թշնամին չնկատե։ Սպասում են աչքերն հառած խավարամած հեռուներին, մութը իջավ համատարած, մինչ կայարանը վերցրին։ Սպասում են, որ մինչև լույսը գոնե մի քիչ հանգստանան ու առավոտ դուրս գան նորից ու քաղաքի վրա գնան։ աչքերն հառած թանձր մութին, սրտատրոփ անապաքեն, սպասում են առավոտին, որ կռիվը շարունակեն։ Մի քիչ առաջ արյունաքամ, երբ դեռ դաշտում կռվում էին, մոտ էր թվում քաղաքն այնքան երկաթուղու կայարանին։ Եկան իրենք կռվով, երգով գրավեցին կայարանը մեծ, իսկ թշնամին փախուստ տվեց ու քաղաքում պատսպարվեց։ Սպասում են իրենք հիմա, ու մինչ լույս հանգստանան, ու առավոտ դուրս գան նորից և քաղաքի վրա գնան։ Ու մթի մեջ հազարամյա, գիշերի մեջ խորը անհուն, խռնվել էին նրանք ահա երկաթուղու կայարանում։ Դաշտն է դեմը, խավարակուռ ձգված է նա, չկա մի ձայն, չկա քամի, մութ է հիմա։ Դաշտն է դեմը, անծիր, անծայր մի զանգված խավարամութ, ու նստել է անաչք, անլույս խորհրդավոր կասկածը մութ։ Շնթրկել է որպես մի շուն ու խավարն է հսկում հիմի, շնթրկել է թանձր մուշում որպես անտես մի թշնամի։ Մութ նստել է կասկածը հին ու աչքերով խավարամած, նայում է նա կայարանին, որ կանգնած է իրա դիմաց։ Շարժվում է մութը կարծես ու խավարով իր աչքերի, նայում է նա լուրտ աչքերին, խելագարված ամբոխների։ Ու տագնապով անլռելի, հայացքներով անթարթ լարված, նայում են մութ հեռուներին ամբոխները խելագարված։ Լուրտ աչքերով խորը, տխուր, մութ են դիտում նրանք անհուն, ու դժժում է աղմուկը խուլ գիշերային կայարանում։ Հոծ բանակով հսկայական կայարանին դեմ խռնված, լուրտ աչքերով արևակամ դաշտն են դիտում խավարամած։ Մութ է դեմը ու խավարում, որ բացվել է որպես անդունդ, երևում է հեռու-հեռուն կարմիր լույսով վառվող մի գունդ։ Աչքերի դեմ մթակալված, հայացքների դեմ ակնդետ, հեռու մթում լույսն այդ վառված գունդ է թվում կարմիր մի կետ։ Գիշերի մեջ կարմիր, կարմիր տագնապալից վառվում է նա, գիշերի մեջ վառել են, որ զորքը պատրաստ արթուն մնա։ Անծայրածիր մթում հեռվի կարծես կարմիր գլուխ է շան, վառել են այն որպես կռվի ու տագնապի ազդանշան։ Քաղաքն է այն հազարամյա, ուր տագնապ ու տենդ կա հիմի, պահվել է նա որպես վախից խելագարված մի թշնամի։ Ու կրակը այդ կարմրակեզ ահա նշան ու վիթխարի, մի արնագույն գետ է կարծես ուղեղի մեջ խելագարի։ Բռնկվել է հույսով հետին, հոգեվարքի տենդով վառված, ու նայում են կարմիր կետին ամբոխները խելագարված։ Գիշերի դեմ խավարամած, աչքերն հառած կարմիր կետին, ամբոխները խելագարված սպասում են առավոտին։ Ու վառվում է խավարակուռ հոգիներում նրանց անգայթ, կետը այդ մուգ որպես հեռու հրաբոսոր մի ճառագայթ։ Սուր մխվել է նրանց սրտում որպես մի թեժ կարմիր բևեռ, թույն է լցնում ու բորբոքում ու երազներ աշխարհավեր։ Աղմկում է նրանց սրտում մորմոքը հին հազարամյա, տենդ է սփռում ու խլրտում նրանց անգայթ սրտում հիմա։ Լուրտ աչքերում փայլում է վառ, արյունամած մի ցանկություն, ու աչքերը միլիոնավոր թույն են թքում արյուն ու թույն։ Բարձրանում է նրանց սրտից տարիների մաղձը աղի ու վառվում է լուրտ աչքերում արյունալից ու կատաղի։ Ու աչքերը արյունամած անթարթ հառած կարմիր կետին, ամբոխները խելագարված սպասում են առավոտին։ Գիշեր է դեմ, գիշեր է մութ խավարամած նրանց հոգին, որ կարոտով մի կրակոտ սպասում է առավոտին։ Խավար է մեծ սիրտը նոցա, բայց խավարում անծայրածիր երկինքներ կան կապուտաչյա, հորիզոններ անծայր անծիր։ Ու աչքերում նրանց կապույտ, ուր իջել է գիշերը մութ, հազար բողբոջ կա կրակոտ ու արշալույս ու առավոտ։ Նրանց ձգված մկաններում ուժն է նստել խոնավ հողի, եթե ուզեն արևներին, նոր տեմպ կտան ու նոր ուղի։ Եթե ուզեն արեգակներ, կշպրտեն երկինքն ի վեր, եթե ուզեն, վար կբերեն երկինքներից արեգակներ։ Եթե ուզեն կամքով արի ու աշխարհի հրով վառված, ինչեր միայն չեն կատարի ամբոխները խելագարված։ Ու հոսում է գիշերը մութ, մոտենում է առավոտին, հոսում է պաղ ու անօգուտ սպասումի ժամը հետին։ Դաշտից ահա սուրում է զով մարմանդ քամին առավոտի, ու վառվում է վերջին լույսով կրակը այն կարմիր կետի։ Նոսրանում է խավարն ահա, գունատվում է հետզհետե, ճեղքում է մութն արևելքում հսկայական հրե մի թև։ Ու սուրում է հեռուներից առավոտվա կիսամթնում, մարմանդ, մարմանդ բուրումնալից գարնանային մի թարմություն։ Շարժվում է խավարը թեն ու հեռվում խավարամած, երևում է քաղաքն արդեն մութ անորոշ մի զանգված։ Հաղթ շենքերի պատերը հաղթ որոշվում են հետզհետե, երևում են ահա հպարտ ծխնելույզները երկաթե։ Ու բորբ սրտում ամբոխների թունդ է առնում կարոտը վառ, երկինքներում լուրտ աչքերի վառվում է տենդը հոգեվար։ Բորբ աչքերով նայում են մեծ խավարակուռ զանգվածին, ու վառվում է սիրտը նրանց, որպես հրդեհ արեգնածին։ Պիտի երթան առաջ հիմա, պիտի առնեն քաղաքը մեծ, պիտի թափեն նրա վրա հազարամյա մաղձը իրենց։ Քանդեն պիտի ու ավերեն, տեղը փոշի պիտի փռեն, հազարամյա քաղաքը այդ քանդեն պիտի ու ավերեն։ Այրեն պիտի խելագարված, պիտի պարեն հրդեհներում ու կարմրավառ կրակ ու կայծ պիտի փռեն երկրի հեռուն։ Ու մնացած մոխիրը ձիգ պիտի այրեն նրանք նորից, որ կյանքը հին որպես փյունիկ չբարձրանա մոխիրներից։ Քամուն տալով մոխիրը այն, որ տանի ու ետ չբերի, դեպի հեռուն պիտի երթան դեռ չծնված արևների։ Լուսաբացին, երբ կարմրածուփ հորիզոնում հրաշուշան, կարմիր վառվեց արևը բորբ, որպես կռվի ազդանշան, և բռնկվեց արևելքում արևը, նոր լույսով վառված, դուրս նետվեցին կայարանից ամբոխները խելագարված։ Դեմը դաշտն էր անծայրածիր, ուր մշուշ էր արևագույն, ու մշուշում շոգիացող առավոտի մարմանդ մի գում։ Կրկեսի պես մի վիթխարի, խայտաբղետ, խայտանկար, եզերքի մոտ ճանապարհին երևում էր քաղաքը քար։ Աչքերն հառած, հեռուն, հեռու կարմիր վառվող արեգակին, արևավառ հեռուներում նրանք կռվում էին կրկին։ Հոծ խմբերով հազարանուն արեգակի հրով վառված, դեպի արևն էին գնում ամբոխները խելագարված։